Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների հրճակման 30-րդ տարեդարձին նվիրված միջազգային գիտաժողովի Արցախյան հատվածի եզրափակիչ նիստը մեկնարկել է Արցախի արտաքին քաղաքականության գերակա հիմնախնդիրների ներկայացմամբ։ 44-օրյա պատերազմը ինքնի մարտահրավեր է Արցախի պետականությանը եւ գերակա հիմնախնդիրների շարքում շեշտը պետք է դնել խաղաղության ու կայունության պահպանման վրա։ Արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը անդրադառնում է գլխավոր առաջնահերթություններին։ Մեր մեջ պետք է տեսնենք բոլոր հաղթանակները եւ բոլոր պարտությունները, ինչ տեղի ունեցել։ Որևէ երկիր պարտավոր չէ մեզ պաշտպանել եւ պահպանել։ Որևէ մեկը որևէ պարտավորություն չի կրում, եթե առավել ևս մենք չենք ուզում մեզ պաշտպանել։ Հասկանում եք, սա լուրջ խնդիր է, որը մենք պետք է հատուկ ուշադրություն դարձնենք եւ այստեղ շատ կարեւոր է գիտական ներուժը։ Դիվանագիտական դաշտում Ադրբեջանը փորձում է հասնել ինչ-ինչ հաջողությունների։ Այս դեպքում, ըստ Դավիթ Բաբայանի, Ադրբեջանի նպատակն է, որպեսզի Արցախում հայեր չապրեն։ Այդ ճանապարհին Բաքուն ամենատարբեր միջոցների է դիմելու, զգոնության կոչ է արել արտգործնախարարը։ Գիտաժողովի մասնակիցները Արցախի հանրապետության արդի մարտահրավերներից բխող բանաձև են ձևակերպել եւ հայտարարություն ընդունել։ Ներկայացված որոշման նախագիծը բաղկացած է 3 հիմնադրույթից։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության միակ համապարփակ կարգավորումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների շրջանակում ԼՂՀ կարգավիճակի վերջնական որոշմամբ բանակցային գործընթացի վերսկսումն է հայ բնակչության ինքնորոշման իրավունքի իրացմամբ, ինչը թույլ կտա նրա կյանքը իր պատմական հայրենիքում դարձնել անվտանգ եւ միաժամանակ տարածաշրջանում կայունության վերականգնման երաշխիք կդառնա։ Հիմնադրույթի երկրորդ կետը վերաբերում է 1991 թվականի սեպտեմբերի 2-ի հռչակագրի հիման վրա ընդունված Արցախի անկախության ճանաչմանը։ Այն պետք է դիտարկել առաջնահերթ անհրաժեշտություն, որպես հարավկովկասյան տարածաշրջանում անվտանգության եւ երկարատև խաղաղության պահպանման երաշխիք։ Կոչ ենք անում Հայաստանի կառավարությանը ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը և նրա սահմանների երկայնքով ռուս խաղապահ զորքերի հնարավոր տեղակայմամբ հայ բնակչության անվտանգության ապահովման նպատակով, ինչպես նաև ստորագրել Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև համապատասխան տնտեսական ու ռազմաքաղաքական համագործակցության պայմանագիր։ Միջազգային գիտաժողովի աշխատանքները շարունակվելու են Երևանում Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության Ինստիտուտում։ Անի Ավանեսյան, Արտավատ Գրիգորյան, Օրլատվական։